Պարզվում է, Դոնալդ Թրամփը տարված է եղել արքայադուստր Դիանայով։ Նա այդ մասին մեկ անգամ չէ, որ բարձրաձայնել է։ Թրամփը բազմիցս է խոստովանել, որ համակրում էր արքայադստերը։ Նրանց առաջին հանդիպումը տեղի է ունեցել 1995 թվականին Նյու Յորքում, բարեգործական խնջույքի ժամանակ, որտեղ ԱՄՆ ապագա նախագահն ու կինը նստել են Լեյդի Դիի հետ նույն սեղանի շուրջ։ Իսկ մեկ տարի անց, երբ Դիանան ամուսնալուծվեց արքայազն Չարլզի հետ, Թրամփն ամեն կերպ փորձել է հասնել արքայադստեր բարեհաճությանը։ Ուղարկելով ծաղիկների հսկայական զամբյուղ, նա շնորհավորել է Դիանային 35-ամյակի կապակցությամբ։ Դրանից հետո Թրամփը պարբերաբար վարդերի և խորհորձների ճոխ ծաղկեփնջեր էր ուղարկել Քենսինգթոնյան պալատ, իսկ 1997-ին հեռուստատեսային շոուներից մեկի ժամանակ նաև անկեղծացել է, որ կցանկանար ռոմանտիկ հարաբերություններ ունենալ Լեյդի Դիի հետ։ Իսկ «The Art of the Comeback» գրքում Թրամփը խոստովանել է, որ զղջում է Ուիլյամի և Հարրիի մոր սիրտը գրավել չկարողանալու համար։ Եթե խոսենք կանանցից, ապա ես շանս չեմ ունեցել հմայելու Լեյդի Դիանա Սփենսերին։ Մենք հանդիպել ենք տարբեր միջոցառումների։ Նա միշտ գերել է իր ներկայությամբ։ Նա եղել է իսկական արքայադուստր, երազանքների լեդի։